Դեկտեմբերի 1-ի գիշերը Կաչատկուտի բնակիչ Արմեն Դալաքյանի տանը հրդեհ է բռնկվել։ Ամուսիններն ու երեքան չափազ երեխաները հրդեհի պահին բարեբախտաբար տանը չեն եղել։ Տունն ամբողջությամբ այրվել է, ամեն ինչ գրագի բաժին դարձել։ Ընտանիքը նպաստառու է երեխաներից փոքրը, մի քանի ամսական։ Դալաքյաններն անելանելի վիճակում են։ Զրոյից դիսարկվել է։ Մինչև այդ հնարավորությունը չունենք։ Ոչ մի բան չունեմ, ես ինչով ու չգիտեմ թե ինչ անեմ։ Հրշեջները ոչինչ փրկել չեն կարողացել։ Անոթ հեվանդարձած ընտանիքը ժամանակավոր տեղավորվել է Արմեն Դալաքյանի հայրական տանը։ Գնաց ուրիշի առաջին էլ աշխատեց, անասուն պահեց, աշխատանք արավ, առավ, կրիդիտով, բարգ մեկանավ, տան վեշ արավ, սխպարվեց, չգիտեմ, ինչ պտի անենք այլ, հեկս մնացին տկլոր տրան, հակներու շոր չկա, սաղբարվելա, ոչ մի տակնետ, ոչ մի բան, մնացին դպրոցականները հեկր տկլոր տրան կամաց, եսօր ես էլի վիճակի չեմ, մերն եմ, ես էլի վիճակի չեմ։ Նպաստառու ու բազմազավակ ընտանիքն այժմ աջակցության կարիք ունի, հագուստ, կենցաղային իրեր, սնունդ եւ այլն։ Սպահին ես էլ չեմ կարող ասեմ, թե համանքի ղեկավարը տեղ եկա, այսօր գյուղա գալու, միասին կփորձենք ինչ ճանապարհով լուծում ընտանիքին աջակցություն։ Շատ ողբերգական բան էլ է, միակ մխիթարանքն էնա, որ երեխեք տանը չեն էլ է, զոհ չի էլ է, ամեն ինչ կվերականգնուի, մարդիկ ենք, ամեք հզ մի ձև կոգնենք, ինչ թվում ավերևնումն էլ կարձագանք են կոգնեն։ Ըստ վարկածի հրդեհը բռնկվել է հոսանքից։ Ազնիվ Դալաքյանն ասում է, որ գյուղի գրեթե բոլոր էլեկտրական սյուները, հոսանքալարերը վատ վիճակում են։ Դեպքեր են եղել նաև, երբ տանն է կայծ բռնկվել ու իրենց ուժերով կարողացել են կանխել հրդեհի բռնկումը։ Բոս տվուց, դուս եկա ախպորս տղենս տեր, մայս վարվում ա, մայս տուններս վարվում ա, վրաս կուպցին վեկալով կտրատեց վերացավ, նայ տկլորած, մինչև ստոլբեն, հալելա, են էրեսի մանը վարելա, բայց նավ թուլնա մնաց է, բոլորը վատա, լավ, բան չկաստի, են ստոլբեն պտացա, էս ստոլբեն հինա շուրեկացա, ոչ եդևացող կա, ոչ փոխող կա։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, լուրեր։